Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի նոյեմբերի 21-ի համար 1667-ն եւ 2020 թվականի սեպտեմբերի 29-ի համար 1603-ն որոշումներում փոփոխություններ կատարելու մասին։ Զեկուցող շրջակա միջավայրի նախարար Ռոմանոս Պետրոսյան։ Համեցեք, պարոն Պետրոսյան։ Շնորհակալություն, մեծարգով փող վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, ձեր քննարկման ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի նոյեմբերի 21-ի թիվ 1667-ն եւ 2020 թվականի սեպտեմբերի 29-ի թիվ 1603-ն որոշումներում փոփոխություն կատարելու մասին կառավարության որոշման նախագիծը։ Հայաստանի Հանրապետության կառավարության 2019 թվականի նոյեմբերի 21-ի թիվ 1667-ն եւ 2020 թվականի սեպտեմբերի 29-ի թիվ 1603-ն որոշումներում փոփոխություն կատարելու անհրաժեշտությունը բխում է 2021 թվականի մարտի 25-ից մեկնարկած Սևանա Լճում Սիգի արդյունագործական որսի գործընթացի իրականացման կարգավորման անհրաժեշտությունից։ Սևանա Լճում արդյունագործական որսի իրականացման կարգավորման ներողություն սահմանված է եղել 30 տոննա չափաքանակ, արդյունագործական որսն իրականացրել 2021 թվականի մասի 14-ից կնքվել է 303 պայմանագիր շուրջ 221 տոննա սիգի արդյունագործական որս իրականացնելու համար, որսն իրականացնելու համար սահմանվել կահավորվել են 25 կետեր, փաստացի որսն իրականացվել է 19 կետերից, որսի իրականացման վերջնաժամկետը սահմանվել 2021 թվականի սեպտեմբերի 1-ը, սահմանված չափաքանակի 29 տոննա սիգի համար հայտ չի ներկայացվել, ներկայացված հայտերի շրջանակներում 2021 թվականի օգոստոսի 30-ի դրությամբ եւս արկայ է որոշ չափականակ շուրջ 20 տոննա, ինչը պայմանագիր կնքած զգնորսները եղանակային պայմաններով պայմանորոշ չեն ստացել որսալ։ Արդյունագործական որսի կազմակերպման եւ իրականացման ընթացքում աշխատանքային կարգով շարունակական քննարկումներ են կացել շրջակա միջավայրի նախարարի, Գեղարքունիքի մարզպետարանի, Գեղարքունիքի մարզը ներկայացնող ԱԺ պատգամավորների, գիտությունների ազգային ակադեմիայի, Սևան ազգային պարկի ցիկնորսների եւ շահագրգիռ մյուս կողմերի հետ ընթացքում ցակած խնդիրները հասկանալու եւ դրանց լուսման համար անհրաժեշտ փոխ համաձայնեցված տարբերակի որոշման ուղղությամբ քննարկումների արդյունքում առաջարկվել է ցիկնորսների կողմից հնչեցված դժգոհությունների կապված որսի ժամկետը սեպտեմբերի 1-ը սահմանելու հետ, ինչպես նաեւ մարզում առկա սոցիալական խնդրի կարգավորման նպատակով վերանայել օգտագործման համար սահմանված չափականակը եւ պայմանագրերի գործունեության ժամկետները։ Առաջարկանցին քննարկվել է նաև գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության և հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնի գիտնականների հետ եւ ձեռք է բերվել համաձայնություն 2021 թվականի համար ՍԻԳ-ի արդյունագործական նպատակներով չափականակ ավելացնել եւս 50 տոննայով եւ որսի իրականացման ժամկետը երկարաձգել 2019 թվականի հոկտեմբերի 15-ը ներողություն համար։ Հնարավորություն ընձեռելով օրինապահ ձեռնորսներին սահմանված կարգավորման համապատասխան իրականացնել ՍԻԳ-ի արդյունագործական որս։ Շնորհակալություն, խնդրում եմ հաստատել նախագիծը։ Հարցեր, հարգելի գործընկերներ։ Հարցեր չկան, հարգելի գործընկերներ, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։